Երկչոյի Արմինկանով տևական ժամանակ է բնակություն է հաստատել Միացյալ Նահանգներում, այս շրջանում գտնվում է Հայաստանում եւ բարբերաբար հրապարակում է լուսանկարներ իր հանգստից եւ անցկացրած ժամանցից։ Երկչոյի Instagram-ի էջի story հատվածում հրապարակել է արխիվային լուսանկար Հայկոյի հետ, որոնցից գրել է 20 տարի առաջ։ Նշենք, որ Արմինկան եւ Հայկոն համատեղ ուսանել են Երկի պետական թատրոնում եւ եղել են Ոսկե սերնդի ներկայացուցիչներ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Սրա։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի հետույքի, ազդրերի եւ ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը եւ մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։